Հուլիսի 31-ին 0:36-ին ոստիկանության Տավուշի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն է զանգել դիլիջանցի 31-ամյա Միկին և հայտնել, որ հարմարեցված բանալիով մտել են Գետափնյա փողոցի շենքերից մեկի իր բնակարան և գողություն կատարել։ Նաև հայտնել է, որ գիտեն գողությունը կատարողին։ Ոստիկանության դիլիջանի բաժնից Գետափնյա փողոցի նշված տուն մեկնած օպերատիվ խմբին 31-ամյա կինը հաղորդում է տվել, որ հուլիսի 30-ին Երևանից վերադառնալով նկատել է, որ ընկերուհին մտել է բնակարան և գողացել բրենդային հագուստներով ճամփորդել։ Դիլիջանցի 35-ամյա կինը հայտնաբերվել, ձերբակալվել և կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել է դիլիջանի քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։